Տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նիստում որոշում է կայացվել թույլատրել Veon Armenia ընկերության բոլոր բաժնետոմսերը վաճառել թիմ ընկերությանը։ Գնորդ ընկերությունը պարտավոր է աշխատակիցներին զանգվածաբար չազատել աշխատանքից։ Չնայած աշխատակիցներին զանգվածաբար չազատելու դրույթին Բիլայինի աշխատակիցները բողոքի ակցիա իրականացրեցին պահանջելով պահպանել իրենց աշխատանքը։ Նրանք մտավախություն ունեն, որ ընկերությունը գնելու դեպքում եսային եղբայրներն իրենց աշխատանքից կազատեն, որովհետև նրանք իրենց թիմն ունեն։ Մտավախությունը աշխատանքի կորցնելն է, ուրիշ բան հաստատ մենք չենք ունենա։ Չեն զրուցել, չեն ասել աշխատանքի։ Այդ ընթացքում Բիլայն ընկերության գլխավոր տնօրեն Անդրեյ Պյատախինը լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ ընկերության աշխատակիցների հարցն իր համար ամենակարևորն է։ Ես զինվոր եմ, ես գործում եմ ինչպես զինվոր։ Գլխավորը աշխատակիցներն են, մենք ամեն ինչ անելու ենք աշխատակիցների հարմարավետության համար, եւ որքան քիչ լինեն աշխատանքից ազատումները, այնքան լավ կլինի։ Դա ինձ համար կարևոր է, մարդիկ ամենակարևորն են։ Գնորդ ընկերության տնօրեն Հայկ Եսայանը լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ չեն պատրաստվում Բիլայն ընկերության աշխատակիցներին աշխատանքից ազատել։ Նրա պնդմամբ այդ աշխատակիցների փորձը իրենց համար կարևոր է, եւ իրենց 400 աշխատակիցները պարզապես միանալու են Բիլայնի թիմին։ Մենք ընդհանրապես ասում ենք, որ մենք մարդկային ռեսուրսի կարիք ունենք, եւ վստահ ենք, որ մենք միասին ավելի լավ ուժով կարող ենք զարգացնել։ Հայկ Եսայանը հայտարարեց, որ գործարքի արժեքը կոմերցիոն գաղտնիք է եւ այն չի կարող հրապարակել։ Հայկ Եսայանը Յուքոմ ընկերության գործադիր տնօրենն էր, որը բաժնետերերի հետ ունեցած տարաձայնություններից հետո ազատվեց ընկերության գործադիր տնօրենի պաշտոնից եւ իր համախոհների հետ հիմնադրեց թիմ ընկերությունը։ Զորափարոյան, ժամը դրատվական։